لرنی غرابه آن را پیتیشون ایر اینگیرور تاری در زین هسله اونه نالوف هزوری و مرتونک بناک اجوختن تسیشون کایون نرخی نره ویچک یف هرگانک میشه از گین هم رو چند گوه میز یه مز همار پارزی وره ایسا مینین چه دشوار تلنر یه ته چلنر مرتی کنکوم هایستانی آن را پیتیشون ته چلنر مرتی کنکوم هم بوخ چای جوورت մի քանի օրից հետո մենք բոլորս կնշենք նաև Հայաստանի Հանրապետության հռչակագիտության հռչակման 5-ամյակը եւ այսօր ես կցանկանայի շեշտել Հայաստանի Հանրապետության եւ առանձնապես Հայաստանի Հանրապետության նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի դերը մեր ամբողջ հաջողություններում առանց հստակ դիրքորոշման առանց համաձայնացված քաղաքականության դժվար թե մենք ունենայինք այսօր նա ինչ որ ունենք դա հասկանում է Ղարաբաղում բոլորս եւ ինձ թվում է նաեւ Հայաստանում եւ Սփյուռքում եւ ես հույսով եմ համոզված եմ որ այ սպասելիք նախագահական ընտրություններից հետո Հայաստանի նախագահական ընտրություններից հետո մենք հնարավորություն կունենանք շարունակել սկսած գործը եւ հասցնել այդ գործը մինչեւ վերջնական հաղթանակ։ Շնորհակալություն։